Շուրջ 3 տասնյակից ավելի երիտասարդներ ձեռքներում մի քանի գիրք շտապում են դեպի գրադարան։ Այստեղ նրանց սիրով են սպասում։ Հայկական բարեգործական ընդհանուր միության «Բացահայտիր Հայաստանը» երիտասարդական ծրագիրը գործում է 2003 թվականից։ Գալով Հայաստան, մասնակիցներն անպայման այցելում են նաև Արցախ և իրենց համար բացահայտում են հայրենիքի նաև այս քանչելի հատվածը։ 2009 թվականից, երբ միությանը հայտնի դարձավ, որ հանրապետական մանկական գրադարանը հարուստ չէ օտարալեզու գրականությամբ, ծրագիրը այս ինքնաբուխ նախաձեռնությամբ լրացվեց։ Այցելող խմբերի կազմն ամեն տարի փոխվում է, սկզբունքը մնում է անփոփոխ։ Ամեն երիտասարդ, որ իր դանից կամ իր բայուսագից քիրք է հանում, իրեն համար մեծ գիտեք, անձնական մեծ կողնագություն է, շատ մեծ կողնագություն է։ Մինչև այս ռոբեիս, որ ես այստեղ բերեցի իրենց, իրենք չհասկացան ինչ է կատարվում, հակառակ որ նամակներով, հերվից են եկել, երիտասարդները ես չեմ ճանաչել առաջ, որ արձանագրվին, բայց երբ որ Ամերիկայի, չգիտեմ, Լոս Անջելեսի կամ որևէ մեկ ծայրից կամ Սան Դիեգոից երիտասարդ ստանում է մեր իմեյլը բարեգործականի, ասելով թե Ղարաբաղի մեջ մանկական քրատարանի մենք քիրքեր ենք հավաքում եւ նվիրում ենք, ուրեմն այդ երիտասարդը արդեն իսկ սկսած է հասկանալ ինչ է անելու այստեղ, եւ մինչեւ որ հոս չհասնի, ճիշտ դրան առաջ չհասնի, քիրքը ցերկը չլինի, կարծեմ այդ սկացումը շատ չի արտանարգոր մեջը, բայց հիմա կարծեմ որ վերադարձիս ալավերի լավիտ հասկանան զիս, որ տեսան ինչ են արդյունքը, տեսան իրենց բերած, թեկուզ երկու քիրք լինի, կարևորություն չունի, կարևորը իրենց մղել դեպի բարեկորձություն է։ Ամեն տարի փոխվում է ծրագրի մասնակից երկրների աշխարհագրությունը, սակայն մասնակիցների գերակշիռ մասը Ամերիկայի, Կանադայի և Ֆրանսիայի բնակիչներ են։ Այս տարիների ընթացքում 20-ից 25 երկրներից ավելի քան 400 երիտասարդ է այցելել Հայաստան և Արցախ։ 8 տարի հայկական դպրոց կհաճախեմ, ուրեմն միշտ սորվենք հայկական պատմությունը։ Եվ ամեն ինչ Սուրբ Գրիգոր Լուսավորիչի Էջմիածինը ամեն սորվեր ենք, և ահա օրերը եկավ, որ տեսանք ամեն ինչ և շատ հպարտ է։ Եկած ենք Ղարաբաղի քրատարանը հպարտությամբ քիրք բերելու ծրագիրով։ Ես անձնական հայկական և անգլիական քիրքեր բերի, որ հոսեի Ղարաբաղի մանուկները սորվին և գարթան, և շատ հպարտ եմ բերելու։ Եվ գսպասեմ նորեն այս ծրագիրը անելու։ Շատ ուրախ եմ, որ AGB-ի կազմակերպության հետ կարողացել եմ գամ Հայաստան և Ղարաբաղում մանուկներին գրքեր նվիրենք։ Էլի կուզեմ գամ։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը սիրով ընդառաջում է տարբեր երկրներում ապրող ծնողների ցանկությանը, և 15-ից 18 տարեկան երիտասարդներին արդեն 10 տարի շարունակ բերում է հայրենիք։ Նրանցից շատերն առաջին անգամ են հայրենիքում, և բացահայտիր Հայաստանը ծրագիրն անկասկած ծառայում է իր նպատակին։ Մեր նպատակը այդ է՝ ծանոթացնել Արցախը, սիրցնել հայրենիքը, մեր ծրագիրի նպատակն է ծառայել հայրենիքին ովևէ մեկ ձևով։ Չկա մեկը, որ այստեղից վերադառնալեմ, վերջ ինձ ասե, որ ես չսիրեցի Ղարաբաղը, ես չսիրեցի Արցախը։ Չէ պատահած, մինչև մտա 10 տարվա հրաշք է մեզ համար։ 5 տարվա ընթացքում գրադարանային ֆոնդը համալրվել է 1500 կտոր գրքով, և գրադարակներում օտարալեզու գրականությունն արդեն իր ծանրակշիռ տեղն ունի։ Մեծ բարեգործական աշխատանք է, որ կատարում են մեր սփյուռքահայ բարեկամները, որովհետև գիտեք, երբ երեխաները հաճախում են գրադարան, ունենք մեծ հայկական լեզվով գրականություն ունենք, բավական քանակով ունենք, կարողանում ենք սպասարկել մեր մանրուկներին, բայց երբ արդեն արտասահմանյան լեզուներով գրականություն համալրում է գրադարանը, դա նշանակում է արդեն մենք ոչ մի պրոբլեմ չենք ունենալու երեխաներին սպասարկելու համար։ Գրադարանի աշխատակիցները վստահեցնում են, հավատարիմ ընթերցողների բանակ ունեն, որի շարքերը տարից տարի ստվարանում են, ինչը թերևս վերջին շրջանում ամենահուսադրող և ուրախալի լուրերից մեկն է։ Եթե տարիներ առաջ մտածում ենք, ինչպես երեխաներին ձգենք դեպի գրադարան, այսօր արդեն այդ պրոբլեմը չունենք, երեխաները մեծ հաճույքով հաճախում են, 2800 քանի ընթերցող ունենք քաղաքում, ունենք 10 կետեր շրջաններում, ցանկացած գյուղից, ցանկացած շրջանից գալիս են, համապատասխան գրականություն, մանկական գրականություն մեծ քանակով տանում են, իհարկե ժամկետով, ժամկետը նորից վերադարձնում են, և նորից
նորնենք տրամադրում, որտեւ սահմանական հանրապետական գրադարանն է, մենք պարտավոր ենք ապահովել ամբողջ հանրապետության մեր մանուկ երեխաներին։ Գոհար Ռուստամյան, Սամել Սայան, օր